Ժամանակակիցները վկայում են, որ հայտնի նկարիչ Բաշբեյոկ Մելիքյանը միշտ սիրահարված էր. 70 տարեկան հասակում էլ կարող էր հափշտակվել որևէ պարմանումով. Խնդիրն այն է, որ դա բնավ էլ միակողմանի հափշտակություն չէր. Այդ նույն պարմանուհիները անկեղծ զգացմունքով էին պատասխանում նկարչին. Եվ դա այն դեպքը չէր, երբ նյութական բարեկեցության ձգտելով զոհաբերում էին իրենց զգացմունքները. Ինչ կարող էր Բաշբեյոկը տալ? Նրա կյանքում բավական շատ էին միայն սև հացով սեղան նստելու օրերը. Եվ բացի նկարներից ոչինչ չուներ. Նկարներն էլ չէր վաճառում, քաղցած էր մնում, բայց չէր վաճառում. Զարմանալի է, որ մի օր Բաշբեյոկը իր կամքով վաճառեց նկարներից մեկը, բայց ոչ այն պատճառով, որ կարիքի մեջ էր. Շատերն էին ցանկանում ունենալ սիրված նկարիչ Բաշբեյոկ Մելիքյանի կտավներից գոնը մեկը։ Մի օր նա գալիս է Երևան և ի զարմանս շատերի հետը բերում մի կնոջ նկար։ Ընկերներին խնդրում է, որ գնով գտնեն, կտավը վաճառեն, քանի որ կարիքի մեջ է։ Նկարը գնում է արվեստաբան Դրամփյանը, շտապող նկարչին տալով նրա ակնկալած ոչ այնքան մեծ գումարը։ Անցնում է որոշ ժամանակ և պարզվում է, որ Բաշբեյոկ այդ նկարը վաճառել է ոչ այն պատճառով, որ կարիքի մեջ էր։ Պատճառը բոլորովին այլ էր։ Պարզվում է, որ նկարիչը մի կնոջ հետ երկար ու սրտագին մտերմություն է ունեցել, և զգացմունքների այդ բուռն շրջանում նկարել է մտերմուհուն, և ոչ միայն նրան, այլև իր սերը, իր զգացմունքը, այսինքն այնպես, ինչպես միայն ինքն էր նրան տեսնում։ Շատերն էին հավանել և կամեցել ձեռք բերել նկարը, բայց նկարիչը չէր համաձայնել։ Իր մյուս նկարները չէր վաճառում, ուժ մնաց այս մեկը, որի հետ կապված էր ոչ միայն որպես հեղինակ արվեստագետ, և հանկարծ պատահում է այնպես, ինչպես լինում է կյանքում, որ հավիտյան միասին լինելու երթում տվածները գշտվում են և հեռանում։ Թե ինչ ապրումները ունեցել նկարիչը ոչ ոք չի կարող ասել, բայց որ նա իջեցնում է նկարը պատից, հայտնի է, և պատի տակ է դնում շրջված, որ չտեսնի մտերմուհուն։ Օր է լինում, որ նկարը մի քանի անգամ շրջում է ու նայում, նայում երկար ու կարոտով, և հետո հանկարծ հիշելով գշտությունը, նկարը նորից շրջում է դեպի պատը, ու զգալով, որ զգացմունքն ավելի ուժեղ է, քան կամքը, փաթաթում է նկարը, նստում գնացք և գալիս Երևան, մնացածն արդեն հայտնի է։ Որոշ ժամանակ անց Բաշբեյոկի նկարը բացակայում է Դրամփյանի տնից։ Նրա պատմածից պարզվում է, որ նկարիչը եկել և հետ է տարել վաճառված նկարը, պատճառաբանելով, որ այն իրեն շատ է հարկավոր։ Դրամփյանը չէր կարողացել ընդդիմանալ, զիջել էր, և քանի որ Բաշբեյոկը դրամը վերադարձնել ի վիճակի չէր, խոստացել էր մեկ ուրիշ նկար տալ։ Պարզվում է ամենակարևորը. Բաշբեյոկը և նկարի հերոսուհին հաշտվել էին։ Նկարիչը հասկանում է, որ մի բան պակասում է իր տանը, իր կյանքում, և պակասողը իր մտերմուհու նկարն է։ Իսկ այն ստեղծելիս նա գույնի ամեն շերտի մեջ զգացմունք էր դրել։ Այդ դեպքում ինչու նկարը կախված լինի մեկ ուրիշի պատից, թեկուզ և այդ մեկ ուրիշը իր անկեղծ բարեկամն է։